Հարգելի գործընկերներ, վիճակագրության կոմիտեն հրապարակել է 2021 թվականի ներողություն եմ խնդրում աղքատության ցուցանիշը եւ պիտի արձանագրեմ որ 2021 թվականին Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը կազմել է 26.5%։ Ընդ որում, եթե մենք համեմատում ենք ցուցանիշը 2020 թվականի հետ, մենք ունենք աղքատության 21 թվականին որոշակի նվազում, 2019 թվականի նկատմամբ 0.1%-ային կետով ունենք աղքատության ավելացում։ Ես ուզում եմ նաև ընդգծել հետևյալը, դուք տեղյակ եք, որ 2019 թվականից աղքատության ցուցանիշը նոր մեթոդաբանությամբ է հաշվառվում, այսինքն մենք 19 թվականից առաջվա տվյալները չենք կարող համատել 19 թվականից հետո առկա տվյալներին, որովհետև բացարձակապես տարբեր մեթոդաբանություններով են հաշվարկները իրականացվել։ Հաջորդ հետաքրքիր ցուցանիշը, որ կուզենայի նշել, հետևյալն է, որ մենք ծայրահեղ աղքատության դեպքում ունենք 0.1% ցուցանիշով աճ, իսկ 2019 թվականի նկատմամբ, իսկ 2020 թվականին նկատմամբ ծայրահեղ աղքատությունը կրկնապատիկ 0.7%-ից ավել 0.8%-ով աճ է ապրել, եւ այս ցուցանիշը հետաքրքիր է նաեւ նրանով, որ այսպիսով մենք այս ցուցանիշը ցույց է տալիս, որ 2020 թվականին COVID-ի հակաճգնաժամային մեր միջոցառումները եղել են խիստ հասցեական։ Այսինքն 20 թվականին COVID-ի մեր միջոցառումների արդյունքում մենք ծայրահեղ աղքատությունը կիսով չափ կրճատել ենք, բայց քանի որ COVID-ը ավարտվել է եւ այդ հակաճգնաժամային ծրագրերն էլ ավարտվել են ըստ էության մեծ մասով վերադարձել է, մի փոքրել ավելացել է։ Իհարկե մենք այստեղ մեր խնդիրը հետեւյալն է, ես մի քանի օր առաջ նաեւ վիճակագրության կոմիտեի նախագահի հետ եմ քննարկել այս հարցը, որ ցավոք մենք ավելի օպերատիվ տվյալներ աղքատության ցուցանիշների վերաբերյալ չունենք, չենք ունենում, եւ ինձ հավաստիացրել է վիճակագրության կոմիտեի նախագահ, որ դա միջազգային ստանդարտ է, ոչ մի երկրում տվյալ տարվա օպերատիվ տվյալները չեն ունենում, բայց ամեն դեպքում ես կարծում եմ եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարին համապատասխան հանձնարարական արդեն տվել եմ, որ մենք մեր աղքատության կառուցվածքը պիտի խորը վերլուծենք եւ նաեւ աղքատության հաղթահարման ռազմավարությունը մեր մշակենք մեր գաղափարաբանության շրջանակներում։ Իսկ գաղափարաբանությունը հետեւյալն է, եւ դա իմ համոզմունքն է, որ աղքատությունը հնարավոր է հաղթահարել միայն աշխատանքի միջոցով, աղքատությունը հաղթահարելու այլ տարբերակ չկա։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ մանավանդ հիմա մենք պետք է լրջորեն ուսումնասիրենք մեր սոցիալական ոլորտի, մեր քաղաքականությունը, որովհետև ես, պարոն նախարար, ճիշտ եմ հասկանում, որ մենք աշխատանքի շուկայում այսօր աշխատուժի դեֆիցիտի խնդիր ունենք, այսինքն նախ մեր երկրում պատմականորեն նվազագույն աստիճանի է հասել գործազրկությունը, սա առաջինը, եւ մենք այսօր անընդհատ մասնավոր հատվածից ստանում ենք այդ ահազանգերը, որ իրենք աշխատող գտնելու պրոբլեմ ունեն։